Երկրի հարցն է եթերում, մենք այսօր հեռավար կապով զրուցելու ենք Հայ առաքելական եկեղեցու Շիրակի թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Միքայել arczepiskopos Աջապահյանի հետ, Աստված օգնական Սրբազան հայր։ Աստված պահարան։ Առաջարկում եմ զրույցը սկսել այսօրվա իրադարձությունից, երբ որ Սիսիանի Սուրբ Գրիգոր եկեղեցու հոգևոր հովիվ Պարքև քահանա Զեյնալյանը հրաժարվեց ձեռքով բարևել վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւ ասաց, որ նա սպասի Աստծո դատաստանին։ Հետևած քննադատությունները համահունչ էին նրան, որոնք եղան, երբ որ դուք դեկտեմբերի 7-ին հրաժարվեցիք Գյումրիում, այսպես ասած, ընդունել վարչապետին, մոտ այսօր էլ հնչեց, որ քահանան իրավունք չունի նման վերաբերմունք դրսևորել, ով ուզում է լինի Նիկոլ Փաշինյանը չէ, պարտավոր էր ընդունել, բարևն Աստծուն է, ինչու է, եթե եկեղեցու ներսում, եթե նման քաղաքական գնահատականներ ունի եւ այլն, ինչպես եք վերաբերվում այսօր կատարվածին։ Դե ես իմ դեկտեմբերի 7-ի վերաբերմունքով արդեն պատասխան կարծեմ թե տվել եմ, այսինքն ես լրիվ արտարացնում եմ քահանայի վարքը, լրիվ հասկանում եմ այդ զգացումը, որ չի ուզեցել սեղմել այն ձեռքը, որը ստորագրել է հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության կապիտուլյացիա։ Շատ բնական եմ համարում իր վերաբերմունքը եւ արդար եմ գտնում իր ընդվզումը, իր ցասումը, իր վշտովմունքը Եվ ուղղակի զարմանում եմ այն, ինչպես որ զարմացա ինձ հետ կապված, այնպես էլ զարմանում եմ այդ ռեակցիայի վրա, որ կա ոմանց մոտ, որ փորձում են քահանային եւ հոգեվորականին սովորեցնել, թե ինչ պիտի անի քահանան որոշակի պահին, որոշակի պայմաններում։ Զարմանում եմ, որովհետեւ քահանան հոգեվորականը տարիների կրթություն է ստանում, տարիներով սովորում է, ուսանում է, պատմական փորձը եւ ավանդությունը յուրացնում է եւ ըստ այդմ իր մեջ անցկացնելով այդ ամենը իր վարքը կարգավորում է։ Եվ որևիցե մեկը առավել եւս աշխարհականներ, առավել եւս այն աշխարհականները, որոնք եկեղեցու ճանապարհը չգիտեն, առավել եւս նրանք, ովքեր հայ առաքելական եկեղեցու հետևորդ չեն իրենց համարում, որևիցե դաս տալու իրավունք եւ իրավասություն չունեն։ Շատ լավ, իդեպ մի մանր հարց, հետո էլի կանցնենք այդ հորդորներին, որոնք հնչեցին նաև այսօր, իդեպ քահանային բարևելու եւ դիմելու կարգը քահանային ձեռքով են բարևում։ Քահանային ձեռքով չեն բարևում, բայց խնդիր չի, եթե ձեռքը մեկնում են, կարող է քահանան ձեռքը մեկնել եւ այդ ձեռքը մեկնված ձեռքը անշուշտ համբուրում են, ժամանակին համբուրում էին։ Հիմա քանի որ ընդհանուր ամբարտավանության դար է եւ մտածում են, որ քահանան ով է, որ մեզնից մեկն է, հետեւաբար համբուրել պետք չի եւ մենք էլ հոգեվորականներս բնավ այդպիսի հավակնություն չենք ցուցաբերում, որ մեր ձեռքը համբուրեն Թեև ձեռքը համբուրելու ոչ թե ձեռքն է համբուրվում, այլ այն մյուրոնը, որով օծված է այդ աչը։ Դրա համար մենք մեր նամակների մեջ նույնիսկ գրում ենք, համբուրում ենք ձեր օծյալ աչը։ Շատ լավ։ Դիմում ենք Մի այսպիսի դուք ասացիք, որ հորդորում են, թե ինչպես պետք է քահանան իրեն պահի, գիտեք, գլխավորը, որ կառանձնացնեի այդ հորդորներից, հետևյալն է, որ ասում են քահանան իր առաքելությունն ունի, ընդհանրապես հոգևորականները, նրանք պետք է քարոզեն սեր, հանդուրժողականություն, միասնություն, այդպես է արդյոք, այդպես չէ ավելի շուտ։ Այդ էլ անում ենք, բայց դա ինչ կապ ունի դավաճանի ձեռքը սեղմելու եւ չսեղմելու հետ, ողջունելու կամ չողջունելու հետ։ Դա ինչ կապ ունի։ Դա էլ անում ենք եւ Առ այսօր կարծում եմ, որ եթե որևիցե բախում չի եղել եւ Աստված մի արածի արնայողություն էլ չի եղել եւ Աստված տա որ երբևիցե չլինի, այդտեղ լուրջ դերակատարություն ունի եւ ունեցել է եկեղեցին։ Ինչի մասին է խոսքը։ Անշուշտ մենք դարձյալ սեր եւ հանդուրժողականություն ենք քարոզում եւ դարձյալ այդ մթնոլորտում հորդորում ենք վարչապետին հեռանալ։ Ոչ թե նորանոր սադրակների դիմել Հիմա երաբլուր այցելությունը սադրանք էր, հա,
Տավուշ այցելությունը գուցե ստադրանք չէր այնտեղ երևի իր հայրենիքն է, չգիտեմ, Գավդագյուղի գնաց եւ այլն։ Սյունիք այցելությունը հերթական ստադրանքներ, ինչպես դեկտեմբերի 7-ի այցելությունն էր ստադրանք։ Ստադրեք Եռաբլուր այցելությանը քիչ անց կանդրադառնանք, բայց էլի վերադառնալով Սիսյանին, դուք ասեցիք մարդիկ, ովքեր իրենց չեն համարում հայ առաքելական եկեղեցու հետևորդ։ Տեսակ այսօր ինչ հաջորդեց քահանայի արարքին, մի խումբ սիսյանցիներ երթով շարժվեցին դեպի եկեղեցի, որ թույլ չտան քահանայի մուտքը դեպի եկեղեցի, ու եթե դիտել եք եթերը, հնչում էին, ներողություն եմ խնդրում մեջ բերելու համար, բայց այսպիսի կոչեր, որ դե Գարեգին B-ի նշանակածն է, ինչ պետք է լիներ, կախել կաթողիկոսին եւ այլն, վստահ եք, որ նրանք առաքելական եկեղեցու հետևորդներ չէին, կոնկրետ այս դեպքում։ Ուրեմն առաքելական եկեղեցու հետևորդը կարող է նման բան ասել։ Առաքելական եկեղեցու հետևորդը սովորում է, որ ինքը պետք է հարգանք ունենա իր հոգևոր հովվի նկատմամբ։ Հոգևոր հովիվը հարգանք պիտի ունենա իր առաջնորդի նկատմամբ, առաջնորդ պիտի հարգանք ունենա կաթոլիկոսի նկատմամբ։ Ուրեմն որևիցե մի սիսյանցու, որպեսի հասնի մինչև կաթոլիկոս, ուրեմն տեսեք քանի աստիճանակարգում պետք է անցնի, որպեսի հասնի կաթոլիկոսի։ Հետևաբար այդպիսի հայտարարություններ անելը իրենց բարոյական նկարագիրն է ցույց տալիս, ոչ միայն որևիցե մի եկեղեցու պատկանել կամ չպատկանել, իրենց բարոյական նկարագիրն է ցույց տալիս։ Որևիցե մեկը իրավունք չունի եկեղեցու առջև փակել քահանայի դուռը։ Իսկ եկեղեցին, այո, ուղղակիորեն ենթարկվում է քահանայի։ Եվ այն մտածումը, գիտեք, մեր ժողովրդի մոտ շատ սխալ մտածում կա։ Հիմա էլ ասեմ, էլի պիտի շարունակեն այդ սխալ մտածումը ունենալ, մի բան էլ պիտի քննադատեն ասածս։ Ուրեմն այն մտածումը կա, թե եկեղեցին հանրային տարածք է։ Թե ասում են Աստծո տունն է, դա քահանայի տունը չի, որ որոշի թե ում պետք է թողնի կամ ոչ։ Գնացեք կյանքի խոսքի եկեղեցի մտեք, ձեր ուզածը արեք, տեսնեմ կկարողանաք։ Որևիցե մեկ այլ հարանվանության տարածք մտեք, անունները չտամ ասեք, այլ եկեղեցիների կամ այլ աղանդավորական կառույցների Աստծո տունը, Եհովայի վկաների տունը մտեք եւ արեք այն, ինչ որ ուզում եք անել, տեսնեմ կկարողանաք։ Ուրեմն հայ առաքելական եկեղեցին հանրային տարածք չէ, այդ տարածքը հայ առաքելական հավատացյալների համար է։ Իսկ ով է որոշում, ով է հայ առաքելական հավատացյալ կամ ոչ։ Դա հենց որոշում է քահանան, դա որոշում է թեմի առաջնորդը, դա որոշում է ամենայն հայոց կաթոլիկոսը։ Հիմա մենք մեր կամքով ասել ենք, որ բոլոր հայերը մեր եկեղեցու զավակներն են եւ դռները բացել ենք լայնորեն բոլորի առջև։ Հիմա լայնորեն բացել ենք բոլորի առջև, դա ի վնաս մեզ են օգտագործում ասելով, որ եկեղեցին բոլորիս տունն է։ Այդպես չէ։ Եկեղեցին հայ առաքելականների հավաքատեղին է, որտեղ հայ առաքելականները հավաքվում են ամեն կիրակի եւ տոնական օրերին, հաղորդության սուրբ բաժակի շուրջ Քրիստոսի մարմնի եւ արյան հետ հաղորդակցվելու։ Հիմա այդ քայլողներից քանիսն էին տեղյակ Քրիստոսի մարմնից եւ արյունից։ Քանիսն են ընդհանրապես հաղորդության մոտեցել։ Ավելին ասեմ, քանիսն էին մգրտված այդ եկեղեցու։ Ուրեմն քահանայի նկատմամբ որոշ պահանջներ կարող են ներկայացնել նրանք միայն, ովքեր կատարում են հայ առաքելական եկեղեցու նկատմամբ ունեցած պարտականությունները։ Այս մասին բազմիցս ասել են բազմաթիվ անգամներ։ Եթե պարտականությունը չես կատարում հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, ոչ մի իրավունք չունես։ Կորցնում ես բոլոր իրավունքներդ։ Եվ շնորհակալ պիտի լինես, որ հայ առաքելական եկեղեցին դռները բացում է եւ դեռ հանդուրժում է, որ դու մտնես դուրս գաս։ Ուրեմն հայ առաքելական եկեղեցին ունի բոլոր իրավասությունը հագելու եկեղեցին ցանկացածի առջև, եթե նրան համարում է ոչ իր հոդի անդամ։ Հայ առաքելական եկեղեցին մի շփոթեք ընդհանրապես, ասենք, թե գիտեք, սարերում եղած վանքերի հետ, որոնք այստեղ գործող չեն, որևիցե մեկը գնում մտնում է եւ ասում է իրավունք ունեի մտնելու։ Գործող եկեղեցիները, որոնք հայ առաքելական եկեղեցու հովանուտակ են եւ սեփականությունն են, հայ առաքելական եկեղեցին ամբողջական իրավասություն ունի թույլ տալու որևիցե մեկին մտնել
եւ թույլ չտալու որևիցե մեկին մտնել։ Մարդու իրավունքների պաշտպանի դիտարկումն է, որ այս երևույթը ինչ որ այսօր կատարվեց, արդեն մի քանի անգամ է արձանագրվել Մարտունու Սուրբ Աստվածամայր, Ներքին Գետաշեն գյուղի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցիների հոգևոր հովի հետ, երբ որ թույլ չեն տալիս մտնել հոգևոր սպասավորներին եկեղեցի։ Ինչու են հաճախակիացել այս դեպքերը ձեր գնահատականով։ Դե որովհետև ընդհանուր այդ ուղղորդումը կա հայ առաքելական եկեղեցու դեմ, հայ առաքելական եկեղեցու եւ եկեղեցականության հստակ դիրքորոշման պատճառով եւ անշուշտ քանի որ շատերի մոտ գերագնահատված է իրենց իրավունքները եկեղեցու եւ եկեղեցականի նկատմամբ իրենք կարծում են որ կարող են օգտվել այդ իրենց գերագնահատված իրավունքներից եւ հոգեվորականին թույլ չտալ եկեղեցի մտնել Որևիցե մեկը իրավունք չունի հոգևորականին եկեղեցի թույլ չտալու մտնել։ Որևիցե մեկը կարող է քահանային արգելել, դա միայն թեմի առաջնորդն է։ Թեմի առաջնորդից բացի որևիցե մեկը իրավունք չունի քահանային արգելել, մտնել եւ կատարել իր աղոթքը, իր պարտականությունները։ Դա ինձ խոսում է այն մասին, որ մարդիկ նվազագույն գրագիտություն չունեն հասկանալու համար, թե որտեղ են վերջանում իրենց իրավունքները։ Իրենք կարծում են, թե ամեն ինչ կարող են անել հոգևորականի հետ, ամեն ինչ պահանջել, եւ հոգևորականը պետք է բավարարի բոլորի քմահաճույքները։ Չէ տարածված բան է, չէ շատ հաճախ ինձ այսպիսի հոգևորական պետք չի, ինձ այնպիսի հոգևորական պետք չի, դուք ստեղծեք ձեր ուզած հոգևորականը։ Այսինքն Սիսյանը ինքը հոգևորական չի տվել։ Ուրիշ տեղերից են նշանակում հոգևորականներ Սիսյանի համար։ Եվ պատրաստ եք հոգևորականը ձեր ուզած, ձեր պատկերով, ձեր պատմությամբ, որը կմտածի ձեզպես։ Դե հիմա Ուրեմն իրավունքները չի կարելի գերագնահատել։ Եվ չի կարելի ժողովրդին վերածել խառնամբոխի եւ խաժամուժի։ Չի կարելի։ Նրանք ովքեր ուղղորդում են եւ ժողովրդին վերածում են խաժամուժի, այդ խաժամուժի ձեռքով էլ մի օր կգնեն։ Մի հարց էլ Սիսիանում կատարվածի ու անցնենք առաջ։ Ահա այսպիսի հարցադրման ինչ կարձագանք էիք, որ էլի այսօր հնչեցվել է, որ սյունեցիներ, երբ որ ամենօրյա ռեժիմով Սյունիքի նախկին մարզպետ Սուրիկ Խաչատրյանը ձեզ նսեմացնում ու ձեր արժանապատվությունը տրորում էր, ճանապարհ չէիք փակում, հոգևորականն էլ եկեղեցում ելքի տեղը ցույց չէին տալիս։ Իհարկե հայտնի դարձավ, որ քահանան ելքի տեղը ցույց չի տվել, սա թյուրիմացություն էր, բայց այնուամենայնիվ Այսինքն ինչ պատասխան Այսինքն պատասխանը հարցը հետևյալն է, թե ինչու այն ժամանակ, տեսեք շատ է այլ առիթներով էլ է այս հարցադրումը արվում, թե ինչու երբ որ էլի նախկինում եղել էին այդպիսի քաղաքական հնչեղություն ունեցող իրադարձություններ, եկեղեցին մասնավորապես նման ուժգնությամբ չէր արձագանքում։ Ուրեմն որևիցե մի բան ծիծաղելի է եւ անթույլատրելի է նույնիսկ։ Որևիցե մի բան, նույնիսկ անհատական եւ անձնական նվաստացում չի կարելի համեմատել հայրենիքի կորստի հետ։ Եթե դուք անձնական նվաստացումը ավելի բարձր եք դասում հայրենիքի կորստից, այսինքն դուք ասելով ձեզ նկատի չունեն ընդհանրապես։ Եթե որևիցե մեկը անձնական նվաստացման համար կարող է ավելի մեծ ընդվզում ապրել, քան հայրենիքի կորստից, այդ խոսումը այդ մարդու ընդհանրապես հայ տեսակ լինելու կամ չլինելու մասին։ Ուրեմն Սուրիկ Խաչատրյանը ինչ է արել, ինչ չի արել։ Սուրիկ Խաչատրյանը հայրենիք չի հատվել։ Ուրեմն համեմատության եզրեր չկան, չի կարելի այդ բաները համեմատել։ Նույնը եկեղեցականի պարագային եւ եկեղեցվո պարագային։ Եկեղեցին ձայնը բարձրացրել է այն ժամանակ, երբ որ հայրենիք է հանձնվել։ Դավաճանություն է գործվել, բանակն է կազմալուծվել, մեր տարիների ձեռքբերումներն են զրոյացվել, մեր նահատակների արյունն է զրոյացվել, սա ոնց կարելի է համեմատել, ասենք Սուրիկ Խաչատրյանի Պողոսին կամ Մարգոսին նվաստացնելու հետ, ինչպես կարելի է համեմատել, համեմատության եզր չի կարող լինել, մեր նույնիսկ մեր բոլոր կրած զրկանքները այս բոլոր տարիներին չեն կարող համեմատվել հայրենիքի կորստի հետ։ Այստեղ համեմատության եզր չկա, եւ եթե որևիցե մեկը համեմատում է, դա խոսում է իր
չգիտեմ մագարտակի մասին։ Շատ լավ, հիմա անցնենք Եռաբլուր այցելությանը, ուշադրություն դարձրեցիք կաթողիկոսը այսօր միայնակ գնաց հարգելու մեր նահատակների հիշատակը, միայնակ գնաց նախագահը, միայնակ մարդու իրավունքների պաշտպանը եւ իշխանության երթին իդեպ ոմանք նկատել էին, որ որևէ հոգևորական չէր մասնակցում, Եթե ունեք տեղեկատվություն հոգևոր դասը մերժել էր հրավերը, թե այդ հրավերը չէր էլ եղել։ Ոչ, հոգևոր դասի ներկայացուցիչը գտնվել էր եկեղեցում եւ պատրաստ էր եկեղեցում կատարելու հոգեհանգստյան արարողություն, եթե դրա անհրաժեշտությունը կար։ Հոգևորականը պետք չուներ այդտեղ ուրեմն քայլելու կամ որևիցե տեղ լինելու, ինքը իր դիրքի վրա էր, եկեղեցում էր, բայց դեպքերը այնպես զարգացան, որ եկեղեցի ոչ ոք չմտավ եւ դրա համար անհրաժեշտություն չարվեց, անհրաժեշտություն չեղավ որևիցե հոգեհանգստյան արարողություն կատարելու։ Այս է իրականությունը։ Շատ լավ, դեպքերը ասում եք այնպես զարգացան, այսօր շատերն են խոսում, որ Սքո երթը, որ իր բնույթով ինչ-որ ողբերգական, ոգեղեն ինչ-որ բան պետք է լիներ եւ զերծ քաղաքական շահախնդրություններից իրականում վերածվեց Եռաբլուրը, վերածվեց այսպես ասած քաղաքական հաշվեհարդարների հարթակի, հայ սադրանք էր հենց իր կողմից։ Ձեզ համար բացատրություն ունի։ Ինքը չպետք է աներ, եւ այդ եթե չպետք է աներ, առավել եւս Սքո օրերին։ Ինքը դա արեց իբրև PR ակցիա, ցույց տալու համար իր կողմնակիցների բազմությունը, թե ինչ ցույց տվեց չգիտեմ, կամ թե ինչի մեջ ինքը համոզվեց, դարձյալ չգիտեմ։ Ամենայն դեպս դա սադրանք էր հենց իր կողմից։ Իդեպ էլի փառք Աստծո, որ լուրջ ընդհարում չեղավ, էլի փառք Աստծո։ Ընդհարում այնուամենայնիվ առաջին անգամ երևի Հայաստանի պատմության մեջ երկրի ղեկավարին այն էլ Եռաբլուրում ժողովրդից պաշտպանելու համար փամփուշտներից պաշտպանող ճամպրուկ բացեցին, անձրևանոց, չգիտեմ, հարյուրավոր կամ բազմաթիվ թիկնապահներով, պաշտպանիչ անձրևանոցներով, ինչպես իդեպ նույն բանը իդեպ Սիսիանում էր կատարվում, էլի տենց թիկնապահներով շրջապատված Զենքով մտել էին եկեղեցի, որը իրավունքը չունեն։ Զենքով ոչ ոք իրավունք չունի եկեղեցի մտնելու։ Բայց հոգեգան հիվանդից ինչ պահանջես։ Եվ զարմանում եմ ուղղակի նրան պաշտպանողների ազգային անվտանգության վրա եմ զարմանում, ոստիկանության վրա եմ զարմանում եմ։ Կարող ենք ասել, որ այս ամենում, թեև դուք ձեր պատասխանում ըստ էության այս հարցի պատասխանը տվեցիք, որ եկեղեցին հստակ իր կեցվածքով մատնանշեց իր տեղը կանգնելով ընդդիմության կողքին եւ դեմ գնալով իշխանությանը։ Ընդդիմության կողքին ոչ ոք չի կանգնել։ Ահա։ Ուրեմն ընդդիմության կողքին ոչ ոք չի կանգնել։ Մենք կանգնած ենք ճշմարտության կողքին։ Մենք չենք կարող հանդուրժել դավաճանությունը։ Եկեղեցին պետք է առաջինը լիներ, ենթադրաբար անտարբեր լինելու դավաճանության նկատմամբ։ Չէ՞։ Եթե եկեղեցին ազգային չլիներ, եթե հայ առաքելական եկեղեցին ազգային եկեղեցի չլիներ, անտարբեր կարող էր գտնվել։ Հիմա հասնել եք, վերցրել եք, մեր ինչ գործ դե։ Այնտեղ եկեղեցի կբացեք, կգանք կանենք։ Չեք բացի, չենք անի։ Կհանձնեք եկեղեցիները, կհանձնեք եկեղեցի։ Ուրեմն մենք ազգային եկեղեցի ենք, դրա համար մեր քահանաները գնացին ռազմաճակատ, մենք զոհեր ունեցանք եւ անհայտ կորած հոգեվորական ունենք առ այսօր, վիրավորներ ունենք։ Ուրեմն կարելի էր ենթադրել, որ իբրև քրիստոնեական ոչ ազգային եկեղեցի մենք անտարբեր պիտի գտնվեինք, հանձնել եք, լավ եք արել, վաղն էլ Սյունիքը կհանձնեք, մյուսօրն էլ Գեղարքունիքը կհանձնեք, ինչ ուզում եք հանձնեք, կգնանք մենք էլ Ավստրալիայում կլինենք հայ եկեղեցի։ Բայց մենք դա անձնական ողբերգություն ենք ապրում, հասկանում եք։ Մենք չենք կարողանում հանդուրժել այդ դավաճանությունը, որ կատարվել է։ Չենք կարողանում հանդուրժել։ Հետևաբար մենք ընդդիմության հետ առնչություն չունենք, մենք ընդդիմության կողքին չենք, մենք ճշմարտության կողքին ենք, մենք լրիվ անկախ, ազատ մեր հայ առաքելական եկեղեցու կեցվածն ենք ցույց տալիս։ Եթե դա համընկնում է ընդդիմության կեցվածքին, դա ուրիշ հարց է։
Բայց մենք որևիցե մեկի կողքին չենք, մենք ճշմարտության կողքին ենք եւ ճշմարտության հետ ենք այս ժողովրդի համար, նաեւ այն ժողովրդի համար, որ չի հասկանում իր լավն ու վատը։ Իր լավն ու վատը չի հասկանում։ Բայց անձնապես Որը այս դավաճանական արարքի մեջ չի հասկանում այն բոլոր ապագա պատվաստները, որ իր գլխին գալու են։ Ինքը կարծում է թե այսքանով ավարտվեց եւ ինքը այսքանով պիտի ազատվի։ Սյունիքի այս սովետական սահմանները գծելով դրանից հետո հանգիստ կյանք պիտի ունենա։ Սխալվում է։ Այդ հանգիստ կյանքը չի լինելու։ Մեր կյանքը առավել դժվարանալու է։ Հետևաբար այդ ձեր հաստատումը կամ նույնիսկ այն մեր քննադատողների, որ հայհոյում են ընդդիմության կողքին, չգիտեմ, նախկին թալանչիների կողքին, սրա կողքին, նրա կողքին, մենք ոչ մեկի կողքին չենք։ Մեր կողքին կարող են լինել, բայց մենք որևիցե կողքին չենք։ Մենք բոլորի հետ ենք, բոլորի համար ենք, բայց մենք կողքին ենք ճշմարտության։ Երևի այդ որպես փաստարկ մասնավորապես նկատի ունեին այն, որ անձնապես դուք ելույթով հանդես եկաք ընդդիմադիրների հանրահավաքում, Սրբազան հայր։ Շատ այդ ընդդիմադիրները հայ ժողովրդի զավակներ են։ Հայ ժողովրդի զավակներ են։ Իմ զավակներն են, խնդրել էին, առաջարկել էին, հրավիրել էին, ես էլ գնացի եւ իմ խոսքը ասացի եւ կարծեմ թե իմ խոսքի մեջ իրենց ի պաշտպանություն բան չկար, ես ընդհակառակը իրենց ներկայության նույնիսկ խոսեցի նոր անուններից, նոր դեմքերից, որոնք արադավորված չեն ամեն տեսակ հանցանքներով, չէ՞։ Այո։ Հիմա ես մեղադրանք չհնչեցրի իմ հետևում կանգնածների, մեղադրանք ուրիշներն են հնչեցնում։ Բայց ես ինքս իմ տեսակետը ի սկզբանե արտահայտել եմ, ասել եմ, որ ես ուզում եմ տեսնել լրիվ նոր դեմքեր, որոնք 1990-ից մինչև 2020 թվականը որևիցե պետական պաշտոն չեն զբաղեցրել։ Ես ուզում եմ տեսնել այդպիսի մարդկանց։ Բայց ես ընդամենը գիտեմ, որ ես ընդամենը Միքայել arczepiskopos-ն եմ, ես կարող եմ լինել չնչին փոքրամասնություն այդ իմաստով։ Եվ ժողովրդի մեծամասնությունը կարող է ուզել ինչ-որ մեկին, որը նաև եղել է ժամանակին պաշտոնի վրա վերև կամ ներքև։ Ուրեմն այդ ժողովուրդը ընդդիմադիրներն են, մեր հայ ժողովուրդն են, ինչպես որ մեր հայհոյողներն են մեր հայ ժողովուրդը։ Այո։ Հետևաբար ինչ է նշանակում։ Հիմա եթե հայհոյողների մոտ լինեինք, պիտի իրենց համար հերոս լինեինք, պիտի մեզ փառաբանեին, հիմա այնպես է ստացվել, որ մեր տեսակետը համընկնում է ընդդիմության տեսակետի հետ կամ նախկինների տեսակետի հետ, հիմա կրակն ենք ընկել, հիմա պիտի քննադատվենք իբրև նախկինների օժանդակող։ Մենք ոչ նախկինների օժանդակողն ենք, ոչ հաջորդների, ոչ երեկվանների, ոչ վաղվանների։ Մենք այս ժողովրդի ապագայի մասին ենք մտածում։ Այս հայրենիքի մասին ենք մտածում։ Այս հայրենիքի անվտանգությունը մեզ համար գերագույն արժեք է։ Այնինչ մենք այն կառույցն ենք, որ ամենից քիչ կարող էինք հետաքրքրվել սրանով, որովհետև եթե ես Շիրակի թեմի առաջնորդ չլինեմ, կգնամ Ռուսաստանում հոգևոր հովիվ կլինեմ, կգնամ Ամերիկայում հոգևոր հովիվ կլինեմ, ավելի ապահովված մարդ կլինեմ։ Այսինքն մենք ամենից քիչ պետք է հետաքրքրված լինեինք, բայց մենք ամենից շատ ենք հետաքրքրված այս երկրի անվտանգությամբ եւ այս երկրի սահմանների մեծությամբ, այս հայրենիքի հզորությամբ։ Եվ դա ոմանց մոտ զարմանք է հարուցում, որ ինձ մոտ է զարմանք հարուցում, որ իրենք զարմանում են։ Այսինքն մենք պետք է այդքան թեթև տանեինք հայրենիքի կորուստը, Քարվաճարի կորուստը, Բերձորի կորուստը, Հադրութի կորուստը, Շուշիի կորուստը, մենք այդքան թեթև պետք է տանեինք, ազգական ողբերգություն չպետք է ապրեինք։ Հələ մի բաներ պետք է ողջունեինք այսօրվա վարչապետին, ասենք լավ է արել Նիկոլ Քրիստոսից հետո դու ես, այդպիսի բան պետք է ասեինք։ Իսկ իր բացատրությունը, երբ որ ինքն ասում է, ես ինձ համարում եմ թիվ 1 պատասխանատուն, բայց չեմ համարում թիվ 1 մեղավորը։ Ասում է, դա չի նշանակում, որ ես մեղավոր չեմ։ Ես ասում եմ թիվ 1 պատասխանատվությունը եւ թիվ 1 մեղավորությունը եկեք իրար հետ չխառնենք, որովհետեւ շատ պարզ եմ, հարց եմ տալիս, ասել էր ինքը։ Մեզ ասում են, բա ինչի էս 2.5 տարվա ընթացքում այս հարցը չի լուծվել եւ թվարկում են 30 տարվա օրակարգ։ Այո, իմ մեղավորությունը դա է, որ 2.5 տարվա ընթացքում չեն լուծվել բազմաթիվ հարցեր, որոնք կարող էին ավելի լավ լուծել եւ ասում եմ ես ստանձնում եմ այդ պատասխանատվությունը, բայց դա չի նշանակում, որ ես 30 տարվա չարածի պատասխանատվությունը պետք է բոլորը հրեն դեպի գործող կառավարություն։ Ուրեմն դա ճամարտագություն է, որովհետև ինքը ճամարտագելու մեծ վարպետ է,
Ուրեմն բարի լինեիր չհայտարարեիր, որ ամոթալի էջը փակված է 80-ականների զենքի, չասեիր, որ հագաոտային պաշտպանությունը ամբողջապես արված է, Ղարաբաղը այլևս պաշտպանված է հագաոտային, այդ հայտարարությունները չանեիր։ Դու հայտարարություն ես արել, որ այդ էջը փակված է, 30 տարվա ամոթալի էջը, 80-ականների զենքի էջը փակված է, այդպես հայտարարել ես, էջ ես խաբել։ Ասեիր, որ ամեն ջանք գործադրեցինք, չկարողացանք, ամեն ջանք գործադրեցինք հագաոտային պաշտպանություն ուժեղացնելու, չկարողացանք։ Ո՞ւմ համար էիր այդ հայտարարությունները անում։ Ինչու էիր ստում։ Ինչու համար էիր ստում։ Ուրեմն այդ ճամարտագությունները, մենք երեխա չենք։ Ազգին երեխայի տեղ դնել չի կարելի։ Հա լավ, ազգի մեջ կարող են լինել մանգամիտներ, որոնք երեխայամիտ մտածեն, բայց վերջի այս ազգը այդքան մանգամիտ չի։ Դու Սերժ Սարգսյանի դեմելար ինչի համար, որ մարդը մի բանով ճիշտ չէր եղել, հա, ինչը որ ես էլ էի դեմ, որ ասեց չեմ լինի վարչապետ, հետո որոշեց լինել վարչապետ, չէ՞։ Ուրեմն դու էլ քո խոսքի կշիռը իմացի, ինչ որ ասել ես, դրա տերը եղիր։ Եվ ինչ է նշանակում 2.5 տարվա մեջ քողարկման ցանցեր էլ չէի կարող, քողարկման ցանցերով էլ չէի կարող ապահովել ուրեմն բանակը, քողարկման ցանցեր չկային, ձեր հրետանին քողարկման ցանցերով պաշտպանված չէր, խրամատները քողարկման ցանցերով պատասպարված չէին, դա էլ չէի կարող անել, զենք զինամթեր կարողա չեք հասցրել գնել պետք եղած, քողարկման ցանցը չեք հասցրել, այսինքն ապիկարությունը եւ ապաշնորհությունը չի կարելի փռել մնացած տարիների վրա, այո, ես բոլորին էլ մեղադրում եմ, Լևոնիդ Տեր-Պետրոսյանին էլ, Ռոբերտ Քոչարյանին էլ, Սերժ Սարգսյանին էլ, բոլոր նախկին պաշտպանության նախարարներին էլ, որոնք բանակ ստեղծման իմիտացիայով են զբաղվել, իմիտացիա է եղել եւ երկրի ստեղծումը եւ բանակի ստեղծումը, իմիտացիա է եղել, բայց մենք այդ մասին չենք իմացել։ Մեզ մշտապես խաբել են եւ խաբողներից մեկն էլ եղել է վերջին 2.5 տարում այսօրվա վարչապետի աթոռը զբաղեցնող անձը։ Թող չխաբեր։ Սեպտեմբերի 27-ին խաբել է, հաղթում ենք, հաղթելու ենք եւ շարունակաբար ստել է, որ հաղթում ենք։ Ինչի մասն է խոսքը։ Եվ մեր զրույցի ավարտին այնուամենայնիվ ուզում եմ դեպի ապագան, այսպիսի մի հարց տամ, ասում եմ, որ այնուամենայնիվ պետք է մխիթարվել ու դեպի ապագան նայել, հանել հուսահատությունը ու պարտվողի հոգեբանություն, այն կործանարար է, պարտությունից առավել ևս, որ հայ զինվորը չի պարտվել, կարճ ժամանակահատվածում դեռ հնարավոր է դուրս գալ ոտքերի վրա կանգնել, գուցե ինչ-որ բան վերականգնել տարածքային կորուստներից, բայց ազգային արժանապատվությունը կորուստը ամենացավալին է։ Ինչպես եք վերաբերվում այս կոչերին։ Անշուշտ պիտի առաջ գնանք, բայց այդ կոչերը ինքը չպիտի անի։ Ինքը բարիական իրավունք չունի նման կոչ անելու։ Ինքը մեզ հասցրել է այս փոսի մեջ, հիմա ասում է լավատես եղեք, դուրս ենք գալու, որտե՞ղ լավատես լինեք, որ ավելի խորը չես տանել։ Ինչպես կարելի է։ 2.5 տարվա մեջ իջանք հասանք ամենավերջի խորխորատը։ Մենք քեզ ով կարող է, ասում է Խապեբայի տունը կրակնգավ, ով հավատաց։ Ով կարող է քեզ այլևս հավատալ։ Եվ հավատացողների վրա կարելի ուղղակի զարմանալ։ Ով կարող է քեզ հավատալ այսքանից հետո։ Բայց անշուշտ պիտի առաջ գնանք եւ պիտի փորձենք սրանից հետո էլ դարձյալ դասեր քաղելով այս բոլոր պատուհասներից, կարծես քիչ պատուհասներ էին եկել, որոնցից դաս չէին քաղել, հիմա այս հերթական պատուհասից դաս քաղելով պիտի գնանք առաջ, տեսնենք մի 100-150 տարի հետո մենք կարողանանք վերագտնել այն, ինչ որ այսօր կորցրել ենք։ Անշուշտ պիտի գնանք առաջ։ Եվ հույս տվողը, լույս տվողը, հավատք տվողը հենց էլ պիտի լինի հայ եկեղեցականը եւ հայ եկեղեցին, որպեսզի ասի շարունակենք ապրել, շարունակենք պայքարել, շարունակենք ամրացնել, շարունակենք հզորացնել։ Անշուշտ պիտի հզորանանք։ Անշուշտ այս 30 տարիները, որ մսխեցինք, փճացրեցինք հզորանալու փոխարեն, այո, հիմա 60-90 տարի է պետք մեզ լինելու հետ բերելու։ Հետ բերելու համար 69, այսինքն մենք մեր սերունդը, որ ստեղծեց ինչ-որ մի բան, չի տեսնելու այլևս։ Մերը վերջացավ։ Մենք 60 տարվա կյանք չունենք։ Ցավոք,
Այդպես է, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար, հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հեռավար կապով զրուցում էինք Հայ առաքելական եկեղեցու Շիրակի թեմի առաջնորդ գերաշնորհ տեր Միքայել arczepiskopos Աջապահյանի հետ, զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։